Իսկ դուք գիտեք, հիմա խեյխոյայի ժամանակն է, որի մեջ յոդ չափից ավելի շատ կա։ Ընդ որում, բոլորս գիտենք, որ յոդը հենց խթանում է մեր վահանաձև գեղձի աշխատանքը, սնունդ վահանաձև գեղձի համար։ Եւ եթե վահանաձև գեղձը նորմալ է աշխատում, եթե նյութափոխանակությունը նորմալ է կատարվում, ուրեմն մեր ամբողջ օրգան համակարգերը շատ լավ են աշխատում։ Նրա մեջ պարունակվում է նաև վիտամին C, որը առողջացնում է, անոթները դարձնում է էլաստիկ եւ ամենակարևորը սիրտանոթային համակարգի համար հրաշալի վիտամին է, առողջ պահելու համար։ Էլ չեմ ասում մնացած վիտամինները, որ յուրաքանչյուրս գիտենք ֆեյխոայի մեջ ինչքան է գտնվում։ Դրա համար, սիրելիներս, օգտագործեք ֆեյխոա, որովհետև ժամանակը եթե անցավ, նրա մեջ վիտամինները այդքան շատ չեն լինի էլ։